Տղեր կամ չես նա, չի անը մեջ ես վիրավորները։ Քաղաքացիներն են վիրավորներ անը, թե ինչ ես ու տղեր կա։ Թե համատը։ Մի հոգու ինչ ես ու տղեր կնեն, ամեն ասում։ Հինգը վիրավոր է, չէ՞։ Հինգը վիրավորա թե Հալոնն էլ ապոգվի հարվածից։ Հարազատնից մարդ կա։ Չէ, սա գտան։ Գան որտը մեջը կարևոր բաներ կա, վերսն էլի չկորի։ Սա զանգել ենք։ Հալի չկոր էլի, դե հերախոս կանդղ բաներ կա, հալի չկոր։ Ռուլը ուր է պոգվե գնացի հասը։ Հա, ռուլը դուրսն էր, հա։ Գետ պապիրոցով հեռու էլի աղպեր։ Չէ, կավչուն էլի։
գործիքները, բանա սա խեղճերի։ Ռուլը ոնց է կոտրվել։
Բարգուն, բարգուն։ Երկուսն Volkswagen-ն է։